Կապույտ երկինքներ երում, կարմիր երկինքներ ջրում, ուրը հարև հևուհև, թախից տոտ էր բերում, հոգիս եկավ հովի պես, սերը սրտում ծովի պես, ծոցին վարդեր ասաց տես, քեզ սիրելու եկա ես. Վարդ ու քրքում էր բուրեց, սիրտը սրտում զուրգարեց, արև լուսին պաքերով, երազ երազ համբուրեց, հոգիս ասաց ու ծռեց, ստինգ ստինգ փարելով, ուսս մաղրավ ու լրեց.